Սիրելի այլենակիցներ, կարծում եմ իսկապես Արմեն Գևորգյանին ներկայացնելու որպես այդպիսին շատ անհրաժեշտություն չկա։ Խոսում ենք այնպիսի պետական գործչի մասին, որի հեղինակությունը առկա է ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, այլ նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Խոսում ենք գործչի մասին, որի ռեֆորմների միստվար զանգվածը նաև 2018 թվականից հետևողականորեն շարունակվել է, հատկապես պետական կառավարման համակարգի գրեթե ցանկացած ոլորտի մասով։ Ես շատ կարճ մի քանի արձանագրումներ կցանկանամ կատարել։ Իհարկե, որևէ կերպ չեմ հավակնի պարոն Գևորգյանի փոխարեն պատասխանելու նույն ենթադրենք որոտանի վերաբերյալ հանգամանքին, ուղղակի քանի որ մի շեշտադրում կատարվեց, շատ հետարքիր է լսել, թե որոնք են այդ դեպքերը, երբ պետությունը ինքը հանդես է գալիս որպես արդյունավետ կառավարիչ։ Այսինքն, եթե համեմատության մեջ ենք դնում բոլոր այն դեպքերը, երբ մասնավոր կառավարման մեխանիզմն է ներդրվել և երբ այն չի ներդրվել, դրանց համեմատականը տալու։ Այսինքն, նշված համեմատականը տանելու համար նաև շատ հետարքիր կլիներ ուսումնասիրել 90-ականների սկզբի փորձը, այդ թվում ինչպիսի խոշոր կազմակերպություններ առհասարակ գոյություն չունեցան արդեն շատ կարճ ժամանակ անց, որոնք փաստացի գտնվում էին պետական գույքի կառավարման տրամաբանության մեջ։ Մեկ այլ օրինակ էլ կարելի է իհարկե դիտարկել պետության կողմից որպես կառավարիչ արդյունավետության տեսանկյունից, դա էլ հենց ամենավերջին նոր օրինակներից մեկն է, հենց Ծաղկաձորում գտնվող հյուրանոցներից մեկը, որի կառավարման տեսանկյունից խնդիրները առնվազն բոլորի համար ակնհայտ են։ Եվ այստեղ որևէ մի նորություն չկա, որ նշվածը նույնիսկ որքանով որ հասկանում եմ, մի քանի անգամ փորձ է արվել մասնավորին վաճառելու, բայց այդպես էլ դա չի ստացվում։ Մեկ հանգամանք էլ ես ուղղակի առիթից օգտվելով չեմ կարող չասել, որովհետև արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի վերաբերյալ քննարկումների ժամանակ դրա մասին մի քանի անգամ խոսվեց, իհարկե դա չէր խոսվել պարոն Աղաջանյանի կողմից, հիմա չեմ հիշի պատգամավորներից ով էր ասում, բայց հերթական անգամ հիշատակվեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի անունը, և դա փոխկապակցված դիտարկվում էր Արցախը բանակցությունների մեջ մասնակցելու կամ չմասնակցելու։ Կարծում եմ իսկապես նշված ակնհայտ հարցը պարզելու համար մի քանի շատ հստակ և նույնիսկ պրիմիտիվ վարժություններ պետք կատարել, մինչև նման տեսակ հայտարարություն անել։ Նախ կարծում եմ կարելի էր օրինակ հարցնել հենց մշտական հանձնաժողովի նախագահի նախորդ ժամանակահատվածում պաշտոնը զբաղեցնող ձեր գործընկերոջը, և օրինակ հարցնել, թե վերջին անգամ Արցախը բանակցությունների գործընթացում Մինսկի խմբի ձևաչափի երբ է եղել, պատասխանը կհնչեր, որ դա եղել է 1996 թվականի նոյեմբերի 22-ին։ Դրանից հետո կարելի էր պարզապես մեկ այլ փոքր վարժություն անել, ի դեպ մամուլում դրա մասին բազմաթիվ հրապարակումներ կան, որ ենթադրենք 1997 թվականի հունվարի 25-ին Լևոն Տեր-Պետրոսյանի, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավոր խորհրդական Ժիրայր Լիպարիցյանը խոսում էր նրա մասին, որ Արցախին պետք է վերադարձնել բանակցությունների սեղանին։ Այսինքն, տեղից պարզ է չէ դառնում, որ ուրեմն այլևս չի եղել, որ Ժիրայր Լիպարիցյանը խոսում էր վերադարձնելու մասին։ Եվ վերջում, քանի որ նման հարց հնչեցվեց, ենթադրում եմ փորձելով ինչ-որ միտք արտահայտել պարոն Գևորգյանի մասով էր դա բարձրաձայնվում, բերման ենթարկելու վերաբերյալ, կարծում եմ դրա մասին դեռ շատ պետք է խոսենք, բայց ես կարծում եմ առնվազն 107 պատգամավորներից և ոչ մեկի համար պետք է, որ նորմալ երևույթ դա չլինի, որ Երևան քաղաքի ինքնավարության դատավոր կարող է պատկերացնել, որ ազգային ժողովի պատգամավորին, ով գտնվել է նիստերի դալիճում, ոնց ձեզանից յուրաքանչյուրը, այսինքն 107-ի ցանկացածը, մտածի, որ կարող է բերման ենթարկել։ Այն, որ այս խնդիրը ևս իր լուծումը կստանա, պատշաճ արձագանքը կստանա, և հետագայում որևէ մի պատգամավորի, ով որ հարգելի պատճառով լինի նիստերի դալիճում, բերման ենթարկելու որոշում, լինի դա Աննադանի Բեկյանական արդարադատության կամ այլ ոչի, չի լինելու, դրանում էլ կարող եք վստահ լինել։ Շնորհակալություն։